Սրտանց ասենք փառք քեզ Տեր Աստված, այս հրաշալի օրվա համար, սիրելիներ, ամեն մարդ այսօր մի տեղ ինչ-որ մի բան ա նշում, բայց մենք այսօր հավաքվել ենք, այսինքն Սուրբ Հոգին ա մեզ այսօր հավաքել, Սուրբ Հոգին մեզ ամեն մեկիս այսօր հավաքել ա, իր խոսքը ասելու, իր կյանքը տալու մեզի, քույրեր, եղբայրներ ջան, այսօր մենք երանելի մարդիկ ենք, ամեն։ Մենք այսօր երանելի մարդիկ ենք, որ Աստված մեզ հավաքել է այսօր, քույրեր, եղբայրներ ջան։ Հիմա աշխարհում որտեղ պետք է լինենք, չգիտեմ, բայց Աստված այսօր հավաքել է իր տան մեջ, որովհետև իր հոգին պետք է թափի մեզ վրա։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Ես չեմ սա ասում, որովհետև կան այստեղ մարդիկ, որ հələ կարող է, հնարավոր է, մկրտված չեն, ասեն, այ մարդ, ինչ բան է Սուրբ Հոգու մկրտությունը։ Տեր, ես էլ եմ ուզում մկրտվել։ Տեր, խնդրում եմ, ինձ էլ հիշի։ Ես այստեղ նստած եմ, ես հիշում եմ, երբ որ Փարոսում տես Սուրբ Հոգու մկրտություններ է լինում, չգիտեմ, այստեղ ով կհիշի Փարոսը, ուրեմն մի հատ մեծ դաշտ էր, որտեղ ժողովուրդը հավաքվել էին, եւ երբ որ աղոթք էին անում, մեկը տեսնում էի, այնտեղ մի 20 հոգի Սուրբ Հոգով մկրտվում են։ Վազելով գնում էի, մտնում էի 20 հոգու մեջ, ասում էի, «Էսա Տեր, ես էլ կմկրտվեմ, որտեղ այդ 20 հոգու մեջ եմ»։ Ես չէի մկրտվում։ Մեկ էլ լսում էի, ասում էին, «Էն կողմն է մկրտությունը»։ Վազելով գնում էի էն կողմը, մտնում էի իրանց մոտ, կանգնում էի, մեկ էլ որ էսա պետք է մկրտվեմ, էլի չէի մկրտվում։ Բայց Տիրոջ անունը փառավորվի, սիրելիներ։ Ես հիմա մի բան, մի երկու տեղ եմ ուզում կարդամ, շատ կարևոր, քույր եղբայրներ։ Այսօր Պենտեկոստե է, այսօր մեծ տոն է։ Մենք նշում ենք այդ տոնը, որ Աստված կատարեց 2000 տարի առաջ մոտավորապես։ Ինչ կատարվեց, քույր եղբայրներ։ Ես ուզում եմ կարդամ մինչև Պենտեկոստեն եւ հետո այդ Պենտեկոստեն կկարդամ։ Ուրեմն մինչև Պենտեկոստեն, մինչև մենք գնում ենք հələ ծննդոց, ամբողջ ժողովուրդը խոսում էր ընդամենը մեկ լեզվով, ուրիշ լեզուներ չկային։ Ամբողջ ժողովուրդը խոսում էր մեկ լեզվով, բոլոր աշխարհի ժողովուրդը մեկ լեզու կար։ Եվ այդ մեկ լեզուն ինչ էին ասում։ Ասում էին՝ աշտարակ շինենք, ուզում ենք հասնենք Աստծո աթոռին, մենք էլ կլինենք այդ ձև։ Աստված ասեց, հետևյալ խոսքերը Աստված ասեց։ Սա 11-րդ գլխում է գրված Ծննդոց, Բաբելոնի աշտարակը։ Մարդիկ ասեցին. «Եկեք մեզի քաղաք մը ու աշտարակ մը շինենք, որուն գլուխը մինչև երկինք հասնի, եւ մեզի անուն շինենք, որ չըլլայ թէ բոլոր երկրի վրա ցվրվենք»։ Հիմա Աստված ինչ ասում։ Եկեք իջնենք եւ անոնց լեզուն հոն խառնակենք, որպեսզի որևէ մեկը իր ընկերին լեզուն չհասկանա։ Աստված ինչ արեց։ Հարվածեց։ Չէ։ Աստված ընդամենը այդ մեկ լեզուն աշխարհում, որ բոլոր ժողովուրդը խոսում էին, Աֆրիկա կլինի, Ամերիկա կլինի, Ֆրանսիա, Հայաստան, բոլոր խոսում էին մեկ լեզվով։ Աստված ասեց. «Ես լեզուն պետք է խառնակեմ»։ Եւ լեզուն խառնակեց եւ սկսեցին ամեն մեկը տարբեր լեզուներով խոսալը։ Եւ ժողովուրդը ամեն մեկը ազգ կոչվեց եւ ցվրվեցին, բոլորը գնացին։ Հիմա ինչ հետաքրքիր բան կատարեց Աստված։ Աստված Հիսուսը ասեց. «Իմ հոգին պետք է գա, եւ դուք նորից պետք է հավաքվեք»։ Այսինքն Աստված երկրի վրա ստեղծում է եկեղեցի։ Տարբեր ազգերից, քույրեր, եղբայրներ, տարբեր ազգերից Աստված ստեղծում է եկեղեցի եւ ուզում է եկեղեցին ինչ լինի, հավաքվի նորից։ Ես կլինեմ Ֆրանսիայում, ես կլինեմ Ամերիկայում, Հայաստանում, որտեղ կլինեմ, այսօր եկեղեցին բոլորը մեկ լեզվով են խոսում, քույրեր, եղբայրներ, եւ Աստված նույնը կատարեց, եթե այն ժամանակ ցվրվեց լեզուն, այս անգամ Աստված ինչ արեց, լեզուն դարձրեց մեկ լեզու, Սուրբ Հոգու լեզու, քույրեր, եղբայրներ։ Ինչ հետաքրքիր բան է կատարում։ Ես հիմա կարդացի էդի Ծննդոցից, կարդացի Բաբելոնի աշտարակը, որ Աստված խառնեց լեզուները, բայց հիմա Գործ Առաքելոց երկրորդ գլխից կկարդամ, ինչ հետաքրքիր բան է կատարում, ոչ մեկ չէր սպասում այս բանին։ Լսել էին, բայց չէին սպասում։ Այս գործին չէին սպասում, եւ այս ձև բան ասեց Տերը, բան կատարեց Տերը։ Երբ Պենտեկոստեի երկրորդ գլուխն է, երրորդ խոսքը, շեշտը դնում եմ երրորդ խոսքի վրա։ Ես առաջի խոսքից կարդամ, բայց շեշտը երրորդ խոսքի վրա։ Երբ Պենտեկոստեի տոնը հասավ, ամենքն ալ միաբան մեկտեղ էին։ Այ հիմա ոնց ենք մենք եկել, բոլորս միաբան մեկտեղ հավաքվել ենք։ Ինչ որ բան զգում էին, Այսօր կա մեկը, որ ինչ-որ բան զգում է։ Ովքեր մկրտված են, տեսնում են Սուրբ Հոգու, այսօր նոր եղբայրը խոսած, երգը երգում էին, Սուրբ Հոգին ներկա է, քույր եղբայրներ։ Սուրբ Հոգին այստեղ ներկա է։ Անկեղծ ասած, ես ինքս էլ զգացի այդ պահը։ Ես ինչ-որ մեկը ասի ուրիշ բան է, բայց ինչ-որ դու որ զգում ես ներքուդ, որ Տիրոջ Հոգին այստեղ է, ասում ես՝ Տեր Աստված, խնդրում եմ, հիմա կպիր ինձի, որտեղ ես կարիքդ ունեմ։ Եւ ասում է, հանկարծակի երկնքէն ձայն մը եղաւ, սաստկաշունչ հովի մը ձայնին պես, եւ բոլոր տունը լեցուց, ուր նստեր էին։ Ինչ եղաւ։ Ձայն լսվեց, բայց սովորական ձայն չէր, ինչ որ քամու ձայն էր, ինչ որ մի հատ զորության ձայն էր, քույր եղբայրներ, հեսա մի քիչ հետո ես դրա մասին կկարդամ։ Զորության ձայն էր, սա սովորական ձայն չէր, որ մարդը լսեր, սա մի հատ զորություն էր։ Եվ բոլորը զարմացած էին մնացել, աշակերտներն էին այդտեղ, լսել էին, բայց չէին պատկերացնում դրա մասին։ Եվ այդ զորության ձայնը, երբ որ լսեցին, ասում եմ, բոլորի վրա ինչ եղավ, ու բոլոր տունը լեցուց, ուր նստեր էին, եւ բաժնված լեզուներ երևցան իրենց, որպես թե կրակէ, ու ամեն մեկուն վրա նստան։ Սա սովորական լեզու չէր, ինչպես եղբայրը կարդաց, մեր Մուրադ եղբայրը, սա սովորական լեզու չէր, սա մի հատ յուրահատուկ լեզու էր, որ չես կարող դու սովորես, անգլերեն կարաս սովորես, իսպաներեն, ճապոներեն, աշխարհի ամենադժվար լեզուն կարաս սովորես, բայց կոնկրետ այս լեզուն դու չես կարող սովորես։ Սա պետք է այդ կրակի լեզուն իջնի քո վրա, եւ այդ կրակը ներսիցդ պետք է բորբոքի։ Ես մի տարի ուշ եմ մկրտվել Սուրբ Հոգով։ Ջրով մկրտված էի, բայց հոգով մկրտված չէի։ Ես խոստովանություն եմ անգամ հիմա անում։ Ես քանի որ մկրտված չէի, բայց նախանձավոր էի։ Բառեր էի սովորում, որ կողքից աղոթք են անում, ես էլ այդ բառերը սովորում էի, մի երկու հատ բառ սովորում էի, գնում էի իրանց մեջ մտնում էի, ես էլ էի սկսում, ասում էի, ես էլ եմ Սուրբ Հոգով մկրտված։ Բայց գնում էի տուն, լաց էի լինում։ Ասում եմ, Աստված ջան, ասում եմ, ես կարամ իրանց համոզեմ, բայց խոմ ես գիտեմ, որ ես մկրտված չեմ ախր, ինչ կլինի, ինձ էլ մկրտի։ Հոնքուր, հոնքուր լաց էի լինում։ Ասում էի, Աստված, ինչ անեմ, որ ես մկրտվեմ, ինչ անեմ, ինչ ասես պատրաստ եմ, մենակ ես եմ մկրտվեմ, վախենում էի, ասում էի, էսա հափշտակություն պետք է լինի, բա որ հափշտակություն լինի, ես Սուրբ Հոգով մկրտված չեմ, ախր ես էլ եմ ուզում մկրտվեմ, ես էլ եմ ուզում այդ հափշտակությանը մասնակից լինեմ։ Ու լաց էի լինում, գիշեր ու ցերեկ իմ բարձս թրջվում էր արցունքից, քույր եղբայրներ ջան։ Մի օր, ով կճանաչի, մենք երրորդ մասում Ռիփսի քույրիկ ունենք, ինքը Մարգարոյի քույրիկ է, քույրիկ էր, հիմա Տիրոջ մոտ է։ Իրանց տանն էի ու այդ ձև մարգարություն եղավ։ Ես գիտեի Սուրբ Հոգին պետք է սենց ձգվեմ, սենց ես ինչ անեմ, որ սենց Սուրբ Հոգով լավ մկրտվեմ։ Մեկ է մարգարություն եղավ, քեզի հանգիստ պահի։ Ու սենց հանգստացա ու մեկ էլ անկախ ինձանից սկսեցի բառեր եկավ։ Ճապոներեն էր, չինարեն էր, չգիտեմ, արդեն տարբեր լեզուներով բառեր եկավ։ Ու ես տեսա, զգացի, որ կրակ ներսս մտավ։ Այդ կրակը իջավ մեջս։ Ու այդ զորությունը, որ սկսեցի ես Սուրբ Հոգով աղոթք անել, սկսեց բխալ այդ Սուրբ Հոգին, քույր եղբայրներ։ Այսինքն դա մի զորությունը, բոլոր դե գիտեք, ով մկրտված են, շատեր այստեղ։ Դուք գիտեք, այդ ինչ բան է զորությունը, երբ որ նստում է մեջդ, այդ կրակը մտնում է մեջդ Սուրբ Հոգու, ու սկսում ես անկախ քեզանից շրթունքներ քեզ չի ենթարկում, ու դու սկսում ես անկախ քեզանից բառեր ասել։ Այդ օրը հիշում եմ, երբ որ ես մկրտվեցի, հիմա բոլոր երևի կհիշեք ձեր Սուրբ Հոգու մկրտությունը, այդ օրը ես որ մկրտեցի, հետաքրքիր գիտեք որն էր, երբ որ այդ տնից դուրս եկա, ես գնում էի, աշխատանքի էի գնում, ուրեմն օրը ցերեկ էր, սենց այս ժամերն էր, մեր մոտ քամի, փոթորիկ, սենց այն որ փոշին սենց բերում ա, սենց լսում ա երեսիդ մեջ, է, այդ սենց քամի, սենց կիսաանձրև, կիսաքամի, սենց մի հատ մռայլ եղանակ էր այդ օրը։ Բոլոր սենց կանգառներում կանգնած էի, սենց նայում եմ դեմքներին, բոլորը սենց տխուր, մռայլ, բայց այդ օրը, երբ որ ես Սուրբ Հոգով մկրտվել էի, իմ 32 ատամը սենց երևում էր, ես ուրախությունից ասում էի՝ «Ալելույա քեզ, Հիսուս»։ Ու բոլորը սենց կանգառում նայում էին ինձ, ասում էին՝ «Էս ո՞վ է այս տղեն քշվել է»։ Հիմա մտածում, ուզում եմ բերանս փակեմ, ասենք, ժողովուրդը բոլորը ինձ են նայում, ես էս ուրախ փառաբանում եմ Տիրոջը, ու այդ ձև բոլորը այդ մռայլ եղանակին ասում են՝ «Էսի կամ գիժ ա, կամ հոգեկան ա, էս ինչ ա էս մարդը, որ սենց էս մռայլ եղանակի սենց ուրախ երջանիկ ա»։ Բայց այդ օրը ես ծնվեցի։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը, քույր, եղբայրներ ջան։ Մարդը ծնվում ա քանի անգամ։ Երկու անգամ։ Մի անգամ չի ծնվում, մի անգամ ծնվում ենք մենք մեր ծնողներից, երկրորդ անգամ ծնվում ենք արդեն Սուրբ Հոգուց, քույրեր, եղբայրներ ջան։ Այսօր մեր ծննդյան օրն է, այսօր անգամ։ Այսօր մեր կյանքի ծննդյան օրն է, քույրեր, եղբայրներ ջան։ Այն ծնունդը մահանում է, այս ծնունդը չի մահանում ընդհանրապես։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Եվ ասում է, երբ որ այդ բաժնված լեզուները եկան, նայեք ինչ հետաքրքիր բան է կատարվում։ Սուրբ Հոգիով, եւ ամենքն ալ Սուրբ Հոգիով լեցվեցան ու սկսան ուրիշ լեզուներով խոսալ։ Ուրիշ լեզուներով, ոչ թե իմ իմացած լեզվով, հապա ուրիշ լեզուներով խոսել։ Ինչպես Հոգին իրենց խոսել կտար։ Երուսաղեմի մեջ բնակող հրեաներ կային։ Հետաքրքիր է, այդ օրը, ուրեմն նայեք, տոն օր էր, Երուսաղեմում հրեաներ էին եկել տարբեր ազգերից։ Հիմա նայեք, ոնց որ հիմա Ամերիկայում տարբեր ազգերից մարդիկ կան, Հնդկաստանից կան եւ այլն, եւ այլն։ Բայց պատկերացրեք, ասենք, բոլորը այդ հրեաները տարբեր ազգերից, որ եկել էին այդ օրը տոնը նշելու, եկել էին Երուսաղեմ տոնը նշելու։ Իրանք տարբեր ազգերի մեջ էին եղել եւ իրանք այդ լեզուները գիտեին։ Եվ մեկ էլ հանկարծակի, ես ուղղակի բերանացի եմ շատ բաներն ասում, որ ժամանակի առումով, որտեղ եղբայրս հեսա օրհնյալ Սուրբ Հոգով լեցված իրանք այդ խոսքը նորից մեզ պետք է տարածեն ու մենք աղոթք պետք է անենք, քույր, եղբայրներ ջան։ Ինչ կատարվեց։ Տարբեր ազգերից երբ որ եկել էին, մեկ էլ տեսնում են, պատկերացրեք, մենք հայ ենք, գնացել ենք Հայաստան, մեկ էլ տեսնում ենք, մեկը անգլերեն աղոթք է անում։ Ու ես լսում եմ, որ ինքը անգլերեն աղոթք անում, մեկը Չինաստանից հայ է, գալիս է Հայաստան, մեկը լսում է, որ մեկը չինարեն աղոթք անում, ինքը չինարեն գիտի։ Ու սկսում է տարբեր լեզուներով հրեաները, որ տարբեր տեղերից եկել էին, մեկը տեսնում են, գրված է, ամենքը տեսան, որ իրանց լեզուներով աղոթք էին անում, ամեն մեկը իրանց լեզուներով։ Եվ զարմացան, ասում է, սրանք ոնց են կարողանում մեր լեզուներով խոսան, ասում է։ Եվ ասում է, թե հրեաներ, թե նորահավատներ, կրետացիներ եւ արաբացիներ կլսենք, որ մեր լեզուներով կպատմեն Աստծո մեծամեծ բաներու մասին։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Ով էր պատմում, իրանք լեզուն չգիտեին։ Ոչ Պետրոսը գիտեր, ոչ Մաթեոսը գիտեր, լեզուն չգիտեին, բայց իրանք տարբեր լեզուներով, երբ որ աղոթք էին անում, պատմում էին Աստծո մեծամեծ բաների մասին։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Մի հատ քույրիկ ասում է, գնացել եմ Ռուսաստան, ինքը ռուսերեն չէր իմանում, եւ ասում է, երբ որ ես աղոթք էի անում, մեկ էր ասում է, Սուրբ Հոգի, ասում է, այնտեղ, ուրեմն, այնտեղ մի հատ քույրիկ, կին կար, երևի քույրիկի բանով էր եկել, այդպես որպես քույրիկ, գող էր։ Այդ կինը գող էր, ու ասում է, երբ որ ես սկսեցի աղոթք անել, մեկ է Սուրբ Հոգին ռուսերեն ասաց, որ դու գող ես, գողություն ես անում։ Մեկ էլ էս քույրիկը ասում է, էս կինը կպավ ինձ ասաց, դու որտեղից իմացար, որ ես սս բան եմ արել։ Ասում է, բայց ես ինչ եմ ասել։ Ասում է, դու նոր ինձ ասում էի, որ գող եմ, ես գողություն եմ արել։ Ու սկսում է ծնկի այշտում, ու սկսում է արցունքով լացել եւ աղոթք անել, քույր եղբայրներ ջան։ Հետաքրքիր է, չէ՞, Սուրբ Հոգու գործը, Սուրբ Հոգու զորությունը, քույր եղբայրներ, որ իջնում է, մարդը չի կարա, մարդը չի կարա դիմանա, մարդը չի կարա կանգնի, քույր եղբայրներ ջան, որտեղ Տիրոջ զորությունն է։ Հիմա նայեք ինչ հետաքրքիր բան եմ ես կարդում, Տիրոջ զորությունը ինչ է անում, ինչ է անում։ Առանց այս Տիրոջ զորության մենք ոչ մեկս ոչ մի բան չենք կարող անել։ Հռոմեացիս թղթից եմ կարդալու, սիրելիներ, Հռոմեացիս 8-րդ գլուխ 15 խոսքը։ Ինչ հետաքրքիր բան է ասում։ Քանզի, եկեք ուշադիր այս խոսքերը նայենք, քանզի դուք ծառայության հոգին չառիք, Բայց ինչ հոգի է։ Էս ինչ հետաքրքիր հոգի է։ Դուք ծառայության հոգին չառիք կրկին վախենալու։ Այսինքն մի հատ հոգի եմ ես առնում, որ ես էլ ծառա չեմ աշխարհին։ Պատկերացնում եք, շատերը ասում են, ես ուզում եմ սրանից ազատագրվեմ, չեմ կարողանում ազատագրվել։ Հիմա լսի ուշադիր, դու ծառա չես, Աստծո հոգին եկել է, քեզի ազատագրել է դրանից։ Ոչ թե պիտի ազատագրի, հապա Աստծո հոգին արդեն ինձ ու քեզ ինչ արել, ազատագրել է։ Ես էլ ծառա չեմ այս աշխարհին, քույր եղբայր ջան։ Ես մեղքին ծառա չեմ։ Ես կարող ասեմ, մեղք, ես քեզ չեմ ուզում, որովհետև ես պատկանում եմ իմ հորս, երկնային հորս։ Հիմա նայեք ինչ ասում շարունակությունը, ու ես չպետք է վախենամ։ Երեկ մի հատ տենց տեսանյութ տեսա, ուրեմն նահատակներ կային, նահատակների կանանց էին խոսացնում։ Ես սենց ապշած էի մնացել, քույր եղբայր ջան։ Նահատակների կանանց խոսացնում էին մուսուլմանական երկրներում, ում որ սպանել են, եւ իրանց կանանց եկեղեցի դեռ գալիս են եկեղեցի, հավատքի համար էին սպանել։ Եվ կանայք, գիտեք ինչ էին վկայում, ես սենց զարմացել էի, ասում է, ես հպարտ եմ, ուրախ եմ, որ իմ ամուսինս նահատակվել է Տիրոջ համար, վաղը չէ մյուս օր ես էլ եմ գնալու եւ մենք այնտեղ մենք միասին ենք լինելու Հիսուսի հետ։ Ասում է, այն մյուս ասում է, ես իմ փոքր աղջկաս ասում եմ, դու ուրախ եղիր, մենք հիմա պապա չունենք, բայց մենք երկնքում է, մեր պապան երկնքում է, ու դու պետք է ասես ուրախ լինես, բոլորին տարածես, ասես, որ իմ պապաս նահատակվել է Քրիստոսի անվան համար, օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Իրանք դավանում էին, ասում է, ես չգիտեմ, վաղը ինձ կսպանեն, ես էդի չգիտեմ, բայց ես ուրախ եմ, որ անգամ ինձ սպանեն, ես գնալու եմ իմ Տեր Հիսուս Քրիստոսի մոտ։ Օրհնյալ լինի Աստծո անունը, քույր եղբայր։ Սա մենակ կարա անի Աստծո հոգին, որ դու չես վախենում ոչ մի բանից, որովհետև դու հարազատիդ ես տեսնում երկնքում, անգամ նահատակության ժամանակ։ Այս 44 օրյա պատերազմը որ եղավ, 44 օրյա պատերազմից հետո մենք տարբեր տեղեր հավաքում էինք, ասենք Արտաշատում էր, Աշտարակում էր, այդտեղի ժողովրդի մահացած զինվորների ծնողներին կամ ովքեր որ վիրավոր էին այդ զինվորներին հավաքում էինք, իհարկե լինում էր հացկերույթ եւ անգամ ուրեմն, բայց մեր նպատակը ո՞րն էր, իրանք լսեին Աստծո խոսքը, մխիթարվեին Սուրբ Հոգիով։ Եվ հետաքրքիր է, քանի որ ուղղակի ես վարում էի այդ պահը, այնտեղ մոտեցա մի անձնավորության, այնտեղ մենք ասեցինք, ովքեր Պավել աղբոր ես հարցրեցի, ասեց, հա, մոտեցի լը հարցրա, ով ունենա վկայություն։ Ու ես մոտեցա, հարցրեցի, ասեցի, հետաքրքիր է, ով ունի ձեզանից վկայություն, թող ինքը վկայի։ Եվ մի զինվորի հայր կանգնեց, ասեց, ես ուզում եմ վկայեմ։ Եվ այնց հետաքրքիր բան ասեց, ասում է, ես տունն էի այդ 44 օրյա պատերազմի ժամանակ եւ ասում է, տղայիցս զանգ եկավ հեռախոսից։ Ես չգիտեմ, կարող է այս մասը բարի լուրի մեջ կարդացել եք, բայց ես քանի որ կենդանին այնտեղ ներկա էի, դրա համար եմ պատմում։ Բարի եւ զանգ եկավ հեռախոսից, ասում է, վերցրեցի, տղաս էր, ասեց, պապ, ասեց, ինչ պարտադիր է, որ մենք հանդիպենք, հետո գնանք Աստծո մոտ։ Կարան, չէ, սենց առանձին էլ գնանք։ Ասում, ասեցի, հա, տղես, ասում է, բայց խես այդ բանը ասում։ Ասում է, պապ ջան, ասում է, մենք կարանք, ասում է, Հիսուսի մոտ նորից իրար հանդիպենք մեր ընտանիքով, ասում է, հա, տղես, բայց ինչի ես այդ բանը դու ասում։ Ասում է, պապ, ասում է, ինձ խփեցին, ասում է։ Ես հիմա, ասում է, պետք է մահանամ, դու չես հասցնի իմ մոտ գաս։ Բայց խնդրում եմ, ասում է, քանի որ ժամանակը շատ կարճ է ինձ մնացել, խնդրում եմ, պատմի ինձ Հիսուսի մասին։ Ես հերը տես լացով, անկեղծ եմ ասում, բոլոր անգամ մատուցողները բան, բոլորը լաց էին լինում։ Հերը լացով պատմում էր, ասում է, ես չգիտեի ինչ անեի, ասում է, Արտաշատից գնալ մինչև Ղարաբաղ չէի հասցնի երեխաս։ Ասում է, սկսեցի խոսալ, ասում է, երեխայիս հետ Հիսուսի մասին։ Ասացի, տղես, ասացի, երկնքում Հիսուսն է։ Երկնքում Հիսուսը քեզ կդիմավորի, դու հիմա իրան կանչի։ Տղես ասում է, պապ, ասում է, դու որ հիմա խոսում ես, ասում է, հանգստանում եմ ես, ասում է, խոսա, ինձ Հիսուսի մասին պատմի։ Ինչքան կարաս Հիսուսի մասին պատմի, երկնքի մասին պատմի։ Ես ուզում եմ այդ երկինքը տեսնեմ, ես ուզում եմ մի րոպե առաջ գնամ իրա մոտ, ես արդեն մահանում եմ։ Ու ասում է, ես սկսեցի պատմել մոտավորապես, ասում է, կես ժամ, 20-25 րոպե խոսացել եմ երկնքի մասին ու վերջի խոսքը եղավ իմ տղայիցս, ասեց, պապ, ասեց, վերջ, ասեց, ես արդեն մահանում եմ, բայց ես, ասեց, ուրախ եմ, ես գնում եմ հիմա Հիսուսի մոտ։ Ես իրա մոտ եմ լինելու արդեն, պապ, որ կաս, ես այնտեղ եմ լինելու, մենք իրար հետ կհանդիպենք, օրհնյալ լինի Տիրոջ անունը, քույր եղբայրներ։ Սա մարդը չի կարող անի, սա մենակ Աստծո հոգին կարող անի այս բանը, այս գործը մենակ Աստծո հոգին կարող անի, քույր եղբայրներ ջան։ Մարդը չի կարող անի, եւ Աստված այնպես բաներ անում, որ դրա համար ասում է, կրկին վախենալու հոգին չառիք դուք, հապա որդեգրության, մա շարունակությունը նայեք, ինչ հոգի ենք մենք առել, քույր եղբայրներ, որ մենք անտեր մարդ չենք այստեղ, մենք Աստված ունենք, մենք Հեր ունենք, եւ ասում է, հապա որդեգրության հոգին առիք։ Այսօր ինչքան մարդ կերազի, այսօր մի հատ մեկը ինչ-որ գա, ասենք, մանկատան մեջ, ես շատ անգամ շատ տեղեր պատմել եմ այս բանը, քույր եղբայրներ ջան։ Մանկատան մեջ, երբ որ երեխան մանկատան մեջ է, իրա երազանքը մի բան է, գան ինչ-որ ծնողներ, իրան որդեգրեն եւ իրան տանեն ինչ-որ բնակարան։ Այսօր Աստված եկել է մեզի, քույր եղբայրներ, եւ ասում է, ես քեզ ուզում եմ որդեգրեմ, բալես։ Քեզ ուզում եմ որդեգրեմ, ուզում եմ տանեմ իմ մոտ։ Դու համաձայն ես, դու հոշար ես։ Ես քեզ այդ թուղթն եմ տալի, փաստաթուղթ կնիքն եմ, կնիքով, երկնքի կնիքով, նոտարով ապացուցված, որ դու ժառանգորդ ես, որդեգրության հոգին առինք։ Եւ ասում է, որդեգրության հոգին առինք, որ անով կկանչենք Աբբա հայր։ Ես չեմ կարա Աստծուն հայր կանչեմ, Աբբա հայր կանչեմ, եթե ոչ Աստծո հոգիով, քույր եղբայրներ, երբ որ Աստծո հոգին իջնում է քո ներսը, եւ դու նեղության ու դժվարության մեջ ես, բայց այդ նեղության ու դժվարության մեջ ներսիցդ ինչ-որ մի բան կանչում է, հայր, ես քեզ եմ ուզում, որովհետեւ դու իմ հերս ես, ես քեզ եմ ուզում։ Հիսուսը երբ որ հայր կանչեց, ուզում էին Հիսուսին քարկոծեին, ովքեր են հիշում այդ պահը, ուզում էին Հիսուսին քարկոծեին, ասեց ինչի համար, ասեց որ դու Աստծուն հայր ես անվանում։ Այսօր Աստված ինքը իր հոգին դրել է մեր ներսը, եւ այդ հոգին մեր ներսից ինչ ասում, Աբբա հայր, դու մեր հայրն ես, քույր եղբայրներ, եւ մենք այդ ձև ենք կանչում եւ ասում է, նույն ինքը հոգին, սա Հռոմեացիս 8-րդ գլխի 15 խոսքից սկսեցի ես կարդալը, եւ 16 խոսքը, նույն ինքը հոգին վկայություն կու տա, նայեք, հոգին է վկայում արդեն, մեր հոգին հետ, թե մենք Աստծո ինչ ենք, մենք որդի ենք, ալելույա Տիրոջը։ Ես որդի եմ համարվում Աստծու, քույրեր, եղբայրներ ջան։ Ես որդի եմ, ես ուրեմն տղերքի հետ որ մենք նստած ենք, ասում ենք, տղերք, մենք այսօր ոչ, նայեք, ում ծնողը տա կողքիդ հենց հիմա, ոչ մեկիդ։ Ում երեխեն տա կողքիդ, ոչ մեկիդ։ Ում աղբերն ու քուրն ա կողքիդ, ոչ մեկիդ։ Բայց այսօր քո հերը, քո Աստվածը ասում է, բալես, քո կողքիդ եմ։ Բալես, կողքիդ եմ, մի ընկճվի, մի թուլացի, ես քո կողքին եմ։ Եւ ասում է, եւ եթե որդիներ, եթե որդիներ ենք, ուրեմն ինչ ենք, ժառանգորդներ ենք։ Աստծո ժառանգորդները ու Քրիստոսին ժառանգակիցները, որպեսզի եթե իր չարչարանքներում կցորդ լինենք, կցորդ լինենք, իր փառքին ալ հաղորդ կլինենք։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Սա անում է Աստծո հոգին, քույրեր, եղբայրներ ջան։ Հիմա այդ նույն Աստծո հոգին, նայեք, Ծննդոց առաջի գլուխը, բոլորս գիտենք այդ մասը։ Ասում է, երկիրը անձև ու պարապ էր։ Ռուսերենով ասում է невидимое, այսինքն անտեսանելի էր, երկիրը անտեսանելի էր։ Եւ ասում է, Աստծո հոգին, մի հատ հետաքրքիր բան ասում, ես ուզում եմ հիմա որ այդ պահը մենք բոլորս տեսնենք։ Աստծո հոգին շրջում էր, որտեղ էր շրջում։ ջրերի վրայով։ Այսօր Աստծո հոգին, ջուրը ստեղ է։ Ջուրը Աստծո խոսքն է։ Աստծո հոգին ստեղ շրջում է։ Եւ Աստծո հոգին տեսնում է ամեն մեկի սիրտը, քույրեր, եղբայրներ, ով է կանչում իրան։ Մարդը կարա չտեսնի, բայց Աստծո հոգին տեսնում է քո սիրտը, ինչ է ուզում այսօր Աստծուց, ազատագրում է ուզում, մկրտություն է ուզում, ինչ է ուզում։ Աստծո Սուրբ Հոգին շրջում է, Աստծո հոգին գիտի ամեն ինչ։ Դու ուղղակի աղոթք արա, խնդրի, եւ Տերը մնացած ամեն բաները մեզ ողորմություն պիտի անի։ Համաձայն եք, քույր, եղբայրներ ջան։ Դրա համար եկեք, քանի որ Աստծո հոգին այստեղ ներկայ է, եկեք բաց չթողնենք Աստծո հոգին։ Ասեմ, Տեր Աստված, եղբայրը կարճած, մինչև ինձ չօրհնես, ես քեզ չեմ թողնելու։ Տեր, ես քո օրհնության կարիք ունեմ, Տեր Աստված, մինչև ինձ չօրհնես, սրտանց խնդրի։ Աստված սիրում է, երբ որ մարդը սրտանց է խնդրում։ Ես մկրտված չէի, մեկ է տեսնում էի, այ մարդ, մեկը ծխում է, Սուրբ Հոգով մկրտվել է։ Ասում, Աստված ջան, կարող է դու ինձ չես տեսնում։ Այն մեկը ծխում է ախր, դու իրա Սուրբ Հոգով մկրտեցին, ես չեմ ծխում, ինձ չես մկրտում։ Այն մեկը գալիս է, ես աշխարհից ասում է, ես եկել եմ սկի Սուրբ Հոգու, իմ հորքորիս աղջիկը առաջի անգամ որ եկել էր պաշտամունքի, սկի Սուրբ Հոգու մասին չէր էլ իմանում, այդ օրը մկրտվել էր Սուրբ Հոգով։ Ասում, Աստված իմ, մի տարի է ես քեզի խնդրում եմ, եւ Տերը ինձ մի տարի ուշ, բայց ես փառք եմ տալի Տիրոջը, ինչի համար, որովհետեւ ես ավելի գնահատեցի Տիրոջը մկրտությունը, ինչքան գեղեցիկ է, եւ ասեցի, Տեր, ես այլևս քեզ չեմ թողնի։ Փառավորվի Տիրոջ անունը։ Աղոթել ենք։ Եկեք բոլորս կանգնենք, քանի որ Տիրոջ հոգին ներկայ է։ Եկեք աղոթք անենք։ Ուրեմն դու, ովքեր որ Սուրբ Հոգով մկրտված չեն, ովքեր Սուրբ Հոգով մկրտված չեն, նայ, դու մի մտածի, որ էսա ես բառեր պիտի ասեմ, թույլ տուր, դու փառք տուր Տիրոջը։ Հանգիստ, հանգիստ, էցը, փառաբանի Տիրոջը, դու վայելի, իսկ կատարողը Սուրբ Հոգին է, քույր, եղբայրներ։